սպորտին մոտ մարդկանց միշտ թվում է, թե մենք հոգնել ենք քաշ գցելուց։ Չեն ասում, ինձ ասա դե ձևը։ Պետք է սենց շատ արագ սենց վազելով հասնեիր Աղամալյանին, լսեիր ինչ է ասում որ այդ մարդը, ասեց հələ փչի, փչեց, մի հատ տվեց, մի անգամից ստոյք է։ Ասում է 30 տարեկան տղա ես, հələ գլխիդ ու դարես ու։ Այ դեից սկսվում է արդեն պրոգրես։ Մարզիչը այդքան պրոֆի պետք է լինի, որ կարողանա անենց հետաքրքրություն մտցնի իրա դժվար պարապմունքների մեջ, որ այդ երեխեն ուզենա գա։ Մի հատ բան ես ասում, փոխվում են։ Որ տենաս ով է տղեկը առաջինը։ Մեզ են մինչև հիմա ասում։ Մենը մենք ենք։ Ես եմ, չէ, ես պիտի գրեմ։ Կա էսա, չկա էսա։ Պիտի դառնաս աշխարհի չեմպիոն։ Մենք ամեն մարդ չի կարող ռիսկ անի, իրա մեջ ուժ գտնի, մտնի դե կռվի դատարկ ձեռներով։ Բետոնից քարերով, բանով խփում են իրար, գլխի սպանում են, չգիտեմ ինչ են անում։ Այդ սերիալները բոլորը նայում են, տենում են, որ մարդկանց մեզ էլ է այդ դուր գալի, ախր վատը գիտես որն է, որ մեզ էլ է այդ դուր գալի պայտակ։